Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Իմ վերջին հարցը, պարոն վարչապետ, եւ կանցնենք լսարանի հարցերին, որտեղ հարցերը շատ-շատ են։ Այստեղ հարյուրավոր մարդիկ են ներկա Սփյուռքից, ես ուզում եմ իմանալ ձեր պատկերացումը, ինչպիսին եք պատկերացնում նրանց դերը Հայաստանի զարգացման հարցում։ Մնան իրենց երկրներում եւ ներդրումներ անեն Հայաստանում, նաեւ իրենց կառավարությունում լոբինգի միջոցով, թե այնուամենայնիվ պատասխանը եւ լուծումը հայրենադարձությունն է։ Գիտեք, այդ լավ ժանր չի մարդկանց խորհուրդ տալ, թե ինչ անել, որովհետեւ տեսեք, ազատությունը ընդ որում նաև թե իմիջայլոց էդ էլ ասեմ, որ 21-րդ դարի մարդու համար ազատությունը եւ տեղաշարժի ազատությունը ամենակարևոր բաներից մեկն է։ Այսօր մարդիկ իրենց աշխատած գումարի, նրանք ովքեր ունեն իհարկե, մի հիմնական մասը ծախսում են ճամփորդության վրա, եւ դա շատ ճիշտ բան է, գրագետ ձևա ունեցած միջոցները ծախսելու, իհարկե որոշ կենսական կարիքներ հոգալուց հետո։ Ես եւ այդ առումով ես օրինակ շատ ուրախանում եմ, եւ 2018 թվականից հետո իհարկե կովիդը մի քիչ փոխեց, բայց հիմա ոնց որ վերադառնում է, ես շատ ուրախանում եմ, երբ որ տեսնում եմ, որ Հայաստանի քաղաքացիների համար հնարավորություն կա 50 եվրոյով ինքնաթիռի տոմս առնել, գնալ Եվրոպա, գալ 2 օրով օրինակ։ Դա իմիջայլոց անվտանգության կարևոր բաղադրիչ է, որովհետև ես երեկ մի գրառում էի արել, երեկ թե առաջի օրը, իմեջում, եւ գրառման իմաստն էն է, որ աշխարը, այն աշխարը, որտեղ մենք ապրում ենք, մեզ համար շատ դեպքերում անծանոթ տեղ է, եւ որպես պետություն, եւ որպես շատ հայաստանցիների համար։ Եվ ճամփորդելը այդ ոչ միայն լավ ժամանց է, այլև կրթվելու շատ լավ ձև է, որովհետև բաներ կա, որ դու տասնյակ գրքերում կարող ես կարդալ, տենց էլ չհասկան, այսինքն կա, չէ, որ իրավիճակներ կա, նկարագրությունը կարդում ես, բայց լավ չես հասկանում, այդ ինչի մասին է։ Մեկ էլ գնում տենում ես 10 տարի առաջ կարդացած մի գիրք, հասկանում ես, թե այնտեղ ինչ էր գրած, որովհետև այն շոր գրած էր, ինչ որ միտեղ դու քո սեփական աչքերով տեսնում ես։ Ինչ ես կուզեմ, որպես Հայաստանի հարավ, ինչ կխնդրեմ, ավելի ճիշտ ոնց կուզեմ, ոչ թե կուզեմ, ինչ կակնկալեմ, որ մենք առաջին հերթին մենք Հայաստան դադարենք ընկալել որպես ֆորպոստ։ Հայաստանը ֆորպոստ չէ, եկեք դադարենք Հայաստան ընկալել որպես ֆորպոստ։ Հայաստանը ինքնիշխան պետություն է, որի միակ ֆունկցիան պետք է լինի իր քաղաքացիների անվտանգությունը եւ բարեկեցությունը ապահովելը։ Էլի այն ըմբռնման, որ բարեկեցության մեջ մտնում ազատությունը, արդարությունը, ժողովրդավարությունը շատ կարևոր։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ երջանկությունն էլ որպես քաղաքական նպատակ մենք պետք է ձևակերպենք, բայց բնականաբար ասում են, ո՞նց է կբան անելու երջանկացնելու ընտանիքներին։ Երջանկացնելու մասին չի խոսքը, այլ երջանկությունը հնարավոր դարձնելու մասին է խոսքը, ամեն մեկը ինքը թող որոշի ինչպես է ինքը երջանիկ։ Օրինակ արվեստագետը երջանիկ է, երբ որ ինքը ունի լսարան։ Հայաստանում արվեստագետները հիմնականում երջանիկ չեն, որովհետև Հայաստանում լսարանը այնքան սահմանափակ է, եւ մարդն էլ երջանիկ է, երբ որ ինքը նախ խաղ միջավայրում ապրելու հնարավորություն ունի, իր երեխան կրթություն ստանալու հնարավորություն ունի, ինքը ոչ միայն նյութական, այլև հոգևոր կյանքով ապրելու հնարավորություն ունի։ Իմիջայլոց ասեմ, հոգևոր կյանք հասկացությունն էլ է մեր մոտ շատ բանարած, որովհետև հոգևոր կյանք չի նշանակում միայն կրոնական կյանք, մշակութային կյանքը հոգևոր կյանքի անբաժանելի մաս է։ Մարդը երջանիկ է, երբ որ ինքը կարա գնա թատրոն, երբ որ կարա գնա համերգ, երբ որ բեմերում տեղի են ունենում իրադարձություններ, որը տեսնելու համար արժի ջանք գործադրել, գումար ծախսել, ջանք գործադրել, հիմա մի հատ էլ դժվարություն ունենալ այդ տեղում, այդ բեմադրությանը հայտնվելու համար։
Էս է երջանկությունը։ Եվ այդ առումով ասում եմ, իսկ ֆորպոստում երջանկություն նպատակ չի, ֆորպոստում մաքարումն է նպատակ։ Եվ նաև ինչ եմ ես ուզում, եւ նաև գործնականում ես նաև շատ ուզում եմ, որ Հայաստանի վերջո դաթարի կարեկցանքի օբյեկտ լինելու այդ կարգավիճակից դուրս գա։ Ես օրինակ չգիտեմ իհարկե միշտ չի, որ իմ հանձնարարությունները ճշգրիտ կատարվում են։ Ես օրինակ արգելել եմ, չգիտեմ էլ ինչքանով են կատարվում, որ Հայաստանում եկել ասենք օգտագործված ինչ-որ շորեր ուղարկեցին, օգտագործված ավտոներ ուղարկեցին, չգիտեմ, կիսամաշ պագրիշկա ուղարկեցին, կիսամաշ կոշիկ ուղարկեցին, պետական բաների համար, հիմնարկների համար, չգիտեմ, մանկատների համար, կներեք, Հայաստանի կառավարությունը ի վիճակի է իր պատասխանատվության ներքո գտնվող հիմնարկների համար ինչ-որ մինիմում ապահովել։ Այսինքն Հայաստանը կիսամաշ բաներ ուղարկելու այդ ընկալումից ու հետո դա էլ ամիսներով լուսաբանելուց, որ ուղարկվեց, չգինեմ, այսքան բան, դեղ, որի ժամկետը լրանում է մի շաբաթից։ Այս ընկալումը Հայաստան, ես հաշտ չեմ, ես կոնֆլիկտ ունեմ այդ ընկալման հետ Հայաստանի Հանրապետության։ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն է, որ ունի բարդություններ, ակնհայտ բարդություններ, բայց կներեք, ո՞րն է այն պետությունը, որ չունի բարդություններ։ Ո՞րն է, այսօրվա աշխարհում անվտանգության մասին եք խոսում։ Մենք այսօր երկրագնդի վրա մեզ երկրներ կան, օրը երկու անգամ ակնարկում են, որ այսա միջուկային պատերազմ կարա սկսի։ Այսօր աշխարհում մեկ-երկու մաքսիմում երկու գուցե երեք պետություն կա, որ ինքը կարա ասի, ես իմ անվտանգությունը կարամ ապահովեմ։ Չկա տենց երկիր, որ իր, որովհետև էդ էլ է մեր մտածողության ձևերի բացարձակությունը։ Որ երկիրն է, որ իր անվտանգությունը այսօր կասի, որ ապահովում եմ, կարող եմ ապահովել։ Առանց անվտանգության ապահովման կարևորագույն գործիքը, եւ այս վերջերս մենք դեսպանահավաք ունեցանք, եւ մեր դեսպանների հետ ես այդ թեման էի քննարկում, որ անվտանգության ապահովման կարևորագույն գործիքը տնտեսական փոխկապակցվածությունները։ Մենք ինչքան քիչ երկրի հետ ունենք տնտեսական փոխկապակցվածություն, այնքան ավելի մեծ սպառնալիքի տակ է մեր անվտանգությունը։ Որովհետև կներեք, կարողա ցինիկ հնչի, բա հազար ներողություն եմ խնդրում, եթե այդպես կհնչի, բայց նաև կարևոր է, որ մենք իրոք աշխարհը ճանաչենք այնպես, ինչպես ինքը կա, առանց վերաբերմունքի, որովհետև դա օբյեկտիվ իրականություն է։ Ես հարց եմ դնում, ասում եմ, իսկ որ երկրի սուպերմարկետում ապրանքի դեֆիցիտ կլինի, եթե Հայաստանի Հանրապետության հետ մի բան պատահի, որ երկրի։ Անվտանգությունը մենք անընդհատ պատկերացնում ենք սենց տանկ, որը կարևոր է, բայց եթե բանը հասել է տանկին, եթե բանը հասել է տանկի կիրառմանը, ուրեմն անվտանգության ապահովման հարցը ձախողվել է։ Տանկի կիրառումը նշանակում է, որ անվտանգության ապահովման հարցը ձախողվել է։ Անվտանգությունն է նա, որ եթե Հայաստանում անկայունությունը լինի, մի ինչ-որ շատ կարևոր երկրի կարևոր սուպերմարկետում գոնե մի բան, այդ ինչ է, դարակաշար դատարկ կա մնալու, ստեղից է անվտանգության սպառնալիքը։ Մեր անվտանգության, եթե մենք ուզում ենք, որ տևական անվտանգություն ապահովել, պետք է այդ դարակաշարը լինի, կարող է մենք արտադրենք, կարող է մեր երկրով անցնի, եւ այլն, եւ այդպես շարունակ, բայց պետք է իմանան, որ այդ դարակաշարը կդատարկվի, որ այդ երկրում այդ դարակաշարի դատարկ լինելու պատճառով կարող է քաղաքական խնդրեմա առաջանա, հուզումներ լինեն, որ այդ երկրի անկայունությունը
անկայունություն կբերի, այդ դրա համար այդ երկրի կառավարությունը մտածի մի ոպե, պետք է այս դարակաշարում ամեն ինչ տեղը լինի, եւ հետեւաբար որտեղով Հայաստանի Հանրապետությունով, ուրեմն Հայաստանի Հանրապետությունում պետք է ամեն ինչ տեղը լինի, բանին բլիցների լոգիստիկային հանկարծ որևէ բան չխանգարի։ Եվ նկատի ունեմ, մենք էլի անվտանգություն ասելով պետք է ավել լայն համատեքստում նայենք այդ հարցը։ Շնորհակալ եմ, բան վարչապետ, հիմա լսարանից ուղարկված